Բարի ողջույն։ 20 փետրվար, արդեն ծկան մեջ ենք ամբողջովին, արդարություն, արդարամտություն։ Աշխատեք ինչքան կարաք զուլալ ջրում եղեք, այն ճահիճներից, կեղտաջրերից դուրս եկեք։ Խավարումը թույլ է տալիս, որպեսզի մենք մեր մտքերը մաքրենք։ Այսօր լուսինը Խոյում է գտնվում, 3 օրական իմպուլսիվնի պահի տակ պոռթկող լուսին է այսօր համարվում, որովհետև խորհրդանիշը հովազն է, որ թռիչք է պատրաստվում, գագաթայի օրերը արդեն վերջացան, սկսվում են ակտիվ պայքարի շրջանը, ագրեսիայի, հարձակողականության, աստրալ մարտիկների պայքար, մարտիկները պայքարի են ելնում, բոլոր պասիվ մարդիկ այսօրը մանավանդ կարծես կապված են իրար, չորս կողմից հարձակում են իրար վրա անճարակության մեջ լինելով։ Եթե մարդ պայքարող չէ, միայն գլուխ ա գովում՝ ես, ես, իմս, ես կարող եմ, ես ասացի ամեն ինչը եսով, ավելորդ էներգիա է կորցնելու։ Իրոք, ու կասկածամիտ, տատանվող, նենգ, հարկավոր է կենտրոնանալ, հատկապես նենգությունը, որ շատ-շատ է հիմա, հավաքել մտքերը։ Շոգեբաղնիք է լավ գնալ այսօր ու ոսկորների մաքրման, ում ականջները լավ չի լսում, ոսկորների մաքրման օրը ինչ են անում, մի տուփ դափնու տերևը մի լիտր ջրի հետ այնքան է գեռացնում, մինչև մնում է, մինչև կես լիտր է մնում, ու ընդունում է կեթեբուքը։ Լուսնի 3 օրեկանի ժամանակ անհրաժեշտ է հետևողական լինել ձեր մարմնի նշված տեղերին, դա գլուխն է, հոդերն է, ատամներն է, ամբողջ ինչը, որ ոսկորների հետ կապ ունի և գլխի հետ կապ ունի։ Դե գլուխն էլ քիթ, բերան, ականջ, ատամ։ Աղոթքը ես այսօր բարձրացրեցի, այսօր մոմը վառեցի Հիսուսով։ Հիսուսով ես հիմա ուզում եմ աղոթք անեմ Մարոյի և Յուրիի, Սեդայի տղա, իրենց առողջության համար Հիսուսին դիմելով։ Եկ Տեր ի տեսության իմ հիվանդ հոգուն, դիր քո ձեռքը ինձ վրա և բժշկիր, ասելով. «Զորացիր, վերցրու քո մահիճը և գնա կյանքի արդարության ճանապարհով»։ Ամեն։ Ինչ կարող եմ էլի ես ձեզ ասել, որ խորհուրդները հիմնական լուսնայինի շատ ուշադիր եղեք, որտեղ ամեն լուսնային օր, ամեն ամսվա մեջ կրկնվում է, ու դուք միշտ հիշեք, որ երբ լուսինը 3 օրական է լինում, ինչպես մարդիկ իրենց պահեն, աստրալի մարտիկների օրն է, հարձակողականությունն է տալիս ազնիվ պայքարի համար։ Ազնվորեն պայքարեք։